Շարունակում են ծրագիրը եթերում ARTN-ի նորություններն, եւ ինչպես գիտեք, հաղորդման այս հատվածում մեզ է միշտ միանում վերլուծաբան Արմեն Չիբուխյանը, բարի երեկո Արմեն, ուրախ ենք նորից քեզ տեսնելու մեր տաղավարում։ Բարի երեկո, նմանապես։ Երևի օրվա ամենագույն նորությունը կլինի Եվրո հանձնաժողովի Եվրամիության դիտորդների, այո, Հայաստանում հաստատելը 40 հոգի հաստատեցին։ Այդ մասին նաև հայտարարեց Բորելը, այսպես ինքը արտաքին հանձնաժողովի Եվրամիության պատասխանատուն է, արտաքին հարաբերությունների պատասխանատուն է, այսպես ասեմ, հանձնակատարը ներեք։ Եվ հետաքրքրական էր, որ դուք նկատեցիք, որ շտապեցին և Վրաստան, այո, Վրաստանից բերեցին իրենց դիտորդներին, որովհետև համարեցին, որ այստեղ իրավիճակը ավելի հրատապ է, իսկ այդ ամենը ունի հիմքեր, որովհետև դուք տեսնում եք, որ սրվում է հռետորաբանությունը Ադրբեջանի կողմից, Իդեպ Ռուսաստանի կողմից նույնպես, ատոմային եւ այլն, Բելարուսի հետ միանալու։ Իդեպ այնքան հետաքրքիր բան ասեցիք, դուք նկատել եք, որ երբ է սրվում Ադրբեջանի հռետորաբանությունը ընդհանրապես։ Կապում ես կապ ունի Ուկրաինայի հետ։ Իհարկե։ Դուք հենց մի հետ նկատեք։ Դե ամեն ինչ փող կապակցված է, դա գիտեք, բայց հետաքրքրական մի բան ասա։ Եկեք օրինակ այս վերջի շրջանը դիտարկենք, եկեք։ Տեսեք, սեպտեմբերին, օգոստոսի վերջից ուկրաինացիները սկսեցին հակահարցակումը։ Ալիևը փորձեց սեպտեմբերի 13-ին այսպես շտապելով պանիկայի մեջ, որ հեսա կարող է ուկրաինացիները Խերսոնը գրավեն եւ անհարմար վիճակ ստացվի եւ այսպես ասած Ռուսաստանում կտրուկ փոփոխություններ տեղի ունենան, որտեղ ցանկացած այսպես լուրջ պարտություն հիմա Ռուսաստանում, քանի որ այս մոբիլիզացիոն ֆոնի դժգոհության եւ ասում են գեներալիտետի եւ նաեւ Պուտինյան իշխանության եւ մտերիմների այսպես ասած հարաբերությունների վարտարացման այդ պայապարակայում կարող է եւ ցանկացած պայ, դե Ռուսաստանը գիտեք, ինքը անկանխատեսել երկիր է, ցանկացած պայ, ցանկացած բան կարող է, եսպես կարող է լռեն, մեկ է մի պահի ինչ որ բան տեղի ունենա, որից հետո երբ որ այսպես ասած Խարկովի գործողություններն էին արդեն տեղի ունենում եւ ուկրաինացիները բավականին լուրջ հաջողություններ գրանցեցին, Միացյալ Նահանգները խառնվեց, Միացյալ Նահանգները ստիպեց, որ Ալիևը դադարեցնի, Միացյալ Նահանգները կանչեց Ալիևին, այսպես ասած, եւ հաթաթատվեց Բլինքենը, այսպես բավականին լուրջ դերակատարում ունեցավ, հետո կանչեցին տարան Պրահա, նստացրեցին եւ ստիպեցին ճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, որը ըստ էության բնականաբար նա ձևական է արել, եւ ցավոք սրտի ես նորից զուշացրեցի, որ հանգստանալ պետք չի, եւ հիմա էլ եմ ասում, Եվ անընդհատ սա կրկնում եմ, անընդհատ ստիպված եմ սա կրկնել, որտեղ հենց ամեն մի նման բանից հետո մեկ էլ Հայաստանում հայտնվում են մարդիկ, որ ասում են, վերջ, Մեղրի հարցը փակ է, մեզ համար փակ է, բայց իրենց համար է բաց։ Ես գիտեմ, այսօր էլի խոսք եղավ այդ մասին եւ հասկանում ես, որ իրենք դրանից չեն հրաժարվի։ Չեն հրաժարվելու, իհարկե, ամեն նման դեպքի մինչև վերջ, ասել եմ, մինչև վերջ, մինչև այն պահը, երբ որ դա այլևս եւ տեսականորեն եւ գործնականում դառնա անհնար։ Անհնար։ Դուք նկատում եք դիտորդները գալիս են։ Հա, հիմա դա է ուզում։ Բայց իրենք մեկը սրում են իրավիճակը։ Այս դիտորդները ինչ են տալու մեզ անում, ինչ որ մի բան կտան։ Տեսեք, ես չեմ պատկերացնում դեռ այսպես, տեսեք, երբ որ եթե դիտորդները տեղակայվեն օրինակ, հա, հենց նույն այդ սահմանային գոտիներում, որտեղ որ լարվածություն պետք է ենթադրելու։ Դե ապրեն այնտեղ։ Հա։ Երկու ամիս է, երկու ամիս պետք է այնտեղ ապրեն։ Ընդ որում ապրեն սահմանի մոտ եւ ամեն օր գնան սահման գան, հա։ Այդ պարագայում բնականաբար կտրուկ նվազելու է սահմանային լարվածությունը։ Ինչու՞, որովհետև կարող են կրակոցներ լինել ինչ որ անվտանգ դիտորդների համար, որովհետև ես վստահ եմ, որ Ալիևը ցանկանալու է այդ թեժությունը պահել։ Սա իր համար կարևոր է։ Դե դրա համար էլ իրենք ուղարկեցին դիտորդներին առաջ, որպեսզի թող կարողանան մի փոքր։ Միևնույն է, անգամ դիտորդների պարագայում, եթե անգամ լուրջ հարցակում չլինի, այսպես կոպիտ եմ ասում, ինքնաձիգային կրակոցներ անպայման թեկուզ օդ թեկուս օդ վերև մեր կողմ։ Ուղղակի լարված վիճակը փայլում է։ Իհարկե, անպայման, որովհետև մենք հասկանում ենք մի բան, տեսեք, ինչու մենք այսպես Ուկրաինայից անդրադարձա ես խոսեցի։ Ուկրաինայում տեղի ունենում հիմա մտահոգիչ իրադարձություններ։ Տեսեք դուք ինչ է կատարվում Կիևում։ Մեր հեռուստատողները չգիտեմ արդեն տեղյակ են թե չէ, բայց տեսեք, նախորդ գրոհը եղավ հրթիռային Կիևի վրա։ Հիմա այսպես Իրանից նոր պատվեր է տվել Ռուսաստանը եւ ստանում է, ասում են, ավելի շատ քանակությամբ դրոններ, անօթաչու թռչոսարքեր եւ ցավոք սրտի սրանք իրենց սև գործը անում են։ Այո, դանդաղ են, այո,
այսպես ասած ամենաժամանակակիցը չեն, բայց իրենց գործնանում են։ Ուկրաինացիները ստիպված են ծախսել իրենց հակաօդային ուժերի թանկարժեք հրթիռները հակաօդային պաշտպանության, որպեսզի մի հատ ինչ-որ իրանական, այսպես ասած, դրոն խփեն։ Հիմա այստեղ Իրանը այսօր պաշտոնապես հրաժարվեց արտգործնախարարության մակարդակով, իրենք հրաժարվելու են, բայց ախր Արմեն, դա պիտի որ պրիմիտիվ բան լինի, մանը ոնց որ խփում են, չէ՞, այդ դրոնը։ Ընկած գետնի, այնտեղ թիվ կա վրան համար կա անանը։ Սա փոխածա։ Այդ ներսում, այ տեսեք, ինչ են արել։ Ուրեմն արտաքինը հավաքած է, այսպես ասած, ռուսերեն լեզվով։ Ամբողջ տարատեսակները փոխված են եւ վրեն, օրինակ, Իկրային այդ շահետ 136, եթե չեմ սխալվում, այդ շահետների վրա հիմա դրանց փոխարեն գրված է Գերայն 100, չգիտեմ ինչ, կամ ռուսական անկապյան։ Անկապ ռուսական անուն, հա։ Ընդ որում, այստեղ ավելի մտահոգիչ է հետեւյալն է։ Ինչու են իրանական դրոնները քիչ թե շատ արդյունավետ, հա, դանդաղ են, բայց հեռու են թռնում շատ։ Մեծ վնաս են պատճառում հարվածելուց, որովհետև ասում են, որ իրենք ռումբ կրել կարողանում են։ Այո, իրենք համ ռումբ են կարողանում կրել, տարբեր տեսակ ունեն, համ կարողանում են իրենք ուղղակի այսպես ինքնաոչնչացվող, իրենք հրթիռ դրոններ են, այսինքն գնում են, խրճվում են միտեղ եւ պայթեցնում, կամիկազեն են։ Հետևաբար պետք է մի բան հասկանալ, ուրեմն արդեն էքսպերտները լուրջ մակարդակով խոսում են, որ իրանցիները օգտագործում են չինական տեխնոլոգիաներ, այսինքն չինա, տեսեք ոնց է գնում օգնությունը Ռուսաստանին, Չինաստանը իրանական դրոնները, այսպես ասած, մասեր է տալի դրոնների համար, Իրանը հավաքում է բավականին, այսպես ասած, համենապես Ռուսաստանից էլ բարձր տեխնոլոգիաներ են, Իրանից էլ բարձր տեխնոլոգիաներ են, եւ այսպես, այո, վրեն գրում է ռուսական եւ օգտագործում է Իրան։ Մենք շարունակենք երկու դատարից հետո։ Հիմա մենք կընդմիջվենք արագ գովազդով, վերադառնանք ու շարունակենք զրույցը Վելուցավան Արմեն Չելուշյանին։ The V Company, նորաբաց կենտրոն Գլենդելում, երկրում բացառիկ համարվող կրայոթերապի, Novotor, Normatec Plus Pro եւ Cryoskin տեխնոլոգիաները մեկ կտուրի տակ։ The V, խորը սառեցման եւ ուլտրակարմիր լույսի պրոցեդուրաների շնորհիվ ամենակարճ ժամանակում ամրապնդեք ձեր իմունային համակարգը։ Կարգավորեք արյան շրջանառությունը, ազատվեք մարմնի ցավերից, անցանկալի ճարպերից եւ կնճիրներից։ The V Company, պահպանեք առողջությունը, գեղեցկությունը, երիտասարդությունը ու եղեք ինքնավստահ։ Շարունակում ենք ծրագիրը եւ զրույցը վերլուծաբան Արմեն Չվրճանյան։ Այնտեղ կանգառանք Արմեն մոտավորապես, որ շատ կարևոր էր, այո, թե ինչ կարող ենք ակնկալել այս դիտորդներից, այսինքն որևէ ռեալ բան ակնկալել կարող ենք, թե էլի հերթական։ Դե հիմա ես ես մի կարճ բան ասեմ, այն միտքը սավարտեմ դրոնների հետ կապված իրանական, որտեղ հիմա այդ բերելույա դեպի դիտորդներ, ասեմ ինչու։ Ուրեմն տեսեք, Իրանը հիմա էլ խոսում են հերահար եւ միջին հերահարության, միջին եւ փոքր հերահարության հրթիռներ վաճառելու 70 կիլոմետր, եւ ես չեմ կարող հստակ ասել 70 կիլոմետրը փոքր հերահարության է, թե միջին է, թողներ, կարող է դա միջինն է, 300 կիլոմետրն է հերահարն է, հա, ես ռազմական մասնագետ չեմ, այդպիսի հավակնություն չունեմ, բայց այսպես թվով ասեմ, խոսակցություններ կան, որ Ռուսաստանը Իրանից պատվիրել է 70 կիլոմետր եւ 300 կիլոմետր հերահարության հրթիռներ։ Ինչը եւս կարող է չինական տեխնոլոգիաներով պատրաստված լինել, հա, հաշվի առնելով նաև հավաքը, այսինքն մոբիլիզացիան ռուսական, ընդ որում տեսեք, այնքան հետաքրքրական է, որ խոսում են 200, Պուտինը հայտարարեց 220,000, ասես շուտով այդ 300,000-ը կհավաքվի, արդեն 30,000 Ուկրաինայում է, եւ կան մարդիկ, որոնք, ես չգիտեմ, միտումնավոր վախացնելու նպատակով, թե իրական, ասում են, որ իրական թիվը հավաքվում է 1 միլիոն, այսպես ասած, հա, գումարած, որ այս մոբիլիզացիան հիմա ավարտում է ինքը դժգոհությունը վերջացնելու համար, բայց սկսվում է զորակոչը իրենց աշնանային, այդտեղ էլ մի 100-100 քանի հազար կհավաքեն։ Հիմա այսպես մտածում կան մարդիկ, որ համոզված են, որ մոտ 1 միլիոն կարող են այսպես Ուկրաինա տանել, հաշվի առնելով այս ամեն ինչը, մենք հասկանում ենք, որ Ադրբեջանի մոտ հույսեր են սկսում արթնանալ, որ Ռուսաստանը կարող է ունենալ հաջողություն Ուկրաինայում, ի դեպ նման հույսեր վստահաբար արտանում է նաև Պուտինի մոտ։ Պուտինը շոս այդ Շանհայի կազմակերպության հավաքի ժամանակ եւ Հնդկաստանին եւ Չինաստանին խոսք տվեց արագ ավարտել։ Հիմա այստեղ ճակատագրական պահ է դառնում։ Հələ մենք չգիտենք արևմուտքը ինչպես է արձագանքելու։ Նույն այդ հակա, ասում են, հակա դրոնային ինչ-որ սարքեր են տալու էլեկտրոնային, ասում են հակաօդային պաշտպանություն, այսինքն ասում են արդեն պարզել, որ հակաօդային պաշտպանություն են տրամադրելու։ Ինչ արագությամբ դա տեղի կունենա, որքան զենք կհասցնեն Ուկրաինային, սա հարց է։ Եվ այս իմաստով Ադրբեջանի մոտ հույս է ծագում,
որ Ռուսաստանը կարող է ունենալ հաջողություններ Ուկրաինայում, իսկ այդ դեպքում ինչ է լինում, թուլանում է Միացյալ Նահանգների դիրքերը տարածաշրջանում։ Հետևաբար, այս պարագայում ինքը հույս է տածում, որ այդ դիտորդները կարող է որևէ ազդեցություն չունենան, որովհետև եթե Միացյալ Նահանգների դիրքերը տարածաշրջանում թուլանում են, ուժեղանում են ռուս-թուրքական դիրքերը, հետևաբար հասկանում եք ինչ հետևանքներ սա կարող է ունենալ։ Դիտորդներին կզգուշացնեն, ասենք ես մեկ օր ժամանակ ենք տալիս, հեռացեք այդ տարածքից և վերջ։ Եվ մենք տեսնում ենք այս սադրանքները, որոնք անդադար սադրանք են անում և մեզ վրա են գցում, հա։ Եվ այս առումով մի կարևոր բան էլ կուզենամ շեշտել, հատկապես մեր հեռուստադիտողները թող լսեն, որտեվ ես կոչ եմ անելու հիմա։ Տեսեք, նաև ռուս-թուրք ադրբեջանական տանդեմը հույս ունի, որ Միացյալ Նահանգներում կընտրվեն Թրամփիստները այս ընտրություններում։ Ինձ թվում է սա շատ կարևոր է, մենք այս թեման սկսում ենք բացել, և մենք պետք է այս թեման տանել։ Ես հասկանում եմ, որ այստեղ մարդիկ կան, որոնք բիզնես ունեն, որոնց համար Թրամփի քաղաքականությունը ֆինանսական ավելի ձեռնտու է։ Թաքսերի իմաստով ձեռնտու է։ Թաքսերի իմաստով, այո, եւ այլն։ Բայց ես ուզում եմ հիշեցնել, որ Թրամփի իզոլացիոնիզմի մեկուսացման քաղաքականության հետևանքն է, որ 44 օրյա պատերազմը տեղի ունեցավ։ Եթե Միացյալ Նահանգները այն ժամանակ ունենար ոչ թե Թրամփ, այլ Բայդեն, մեծ համանականությամբ այդ պատերազմը կկանխվեր, կամ ավելի շուտ կկանխվեր։ Այսինքն, մենք ինչ ենք տեսնում, հիմա գալիս է շատ վտանգավոր մի։ Ինչ են ասում Թրամփիստները։ Մենք զբաղվենք Ամերիկայով, ով ինչով ուզում է թող զբաղվեր։ Քաոս։ Իրենց համար մեկ է։ Իրենք Թուրքիային ընկալում էին որպես դաշնակից։ Դուք գիտեք, որ Թրամփը մեծ տեղ էր տալիս թուրքերին։ Թրամփը թույլ տվեց, որ թուրքերը մտնեն Սիրիա։ Թրամփը թույլ տվեց, որ թուրքերը մտնեն Լիվիա։ Թրամփը անգամ զիջեց իրենց դաշնակից քրդերին։ Թրամփը մեկ վարկյանում կզիջի հայերին, հա։ Ես ուղղակի ուզում եմ այստեղ բոլոր հայերը հասկանան, որ մենք տուն ենք կորցնում։ Եվ Աստված մի արածե, եթե այս իզոլացիոնիզմը Միացյալ Նահանգներում հաղթեց։ Շատ քիչ են դրա շանսերը։ Դե հիմա ընտրություններում այդուամենայնիվ որոշ հարցումներով ասում են հանրապետականները շանսեր ունեն հաղթելու, հա։ Հիմա մեր հույսն այն է, որ հանրապետականները ինչ որ մի թև կա, որը Թրամփիշ չի, մեկուսացման կողմնակից չի, այնտեղ էլ կան հակասություններ ներսում։ Այսինքն հավանաբար միգուցե անգամ չառաջադրվի իրենց կուսակցության կողմից։ Չէ, հիմա տեսեք ինչն է խնդիրը։ Ինքը կարող է չառաջադրվի, չէ՞ որ հիմա կոնգրեսի սենատի ընտրությունները, ճիշտ է։ Ահա, հիմա այս միջանկյալ ընտրությունները։ Այո, միջանկյալ ընտրություններն են, եւ կոնգրեսը ու սենատը կարող են վերցնել Թրամփիստները։ Այդ դեպքում մեզ համար ինչ տարբերություն։ Հիմա Ուկրաինայում, ի դեպ ասեմ, Ուկրաինայում են շատ մտահոգված։ Շատ մտահոգված, որովհետեւ եթե սկսի, եթե Թրամփիստները սկսեն դանդաղեցնել այդ օկնությունը Ադրբեջանն ու Թուրքիան անմիջապես կակտիվանան։ Հասկանալիորեն։ Այսինքն, իմացեք, ընտրելով Թրամփին, դուք ձեր ձեռքով կամ հանրապետականներին այս պարագայում, ցավոք սրտի, որովհետև քանի հանրապետականները չեն մաքրվել այդ Թրամփիզմից, մենք դրանով ինքներս մենք ոչնչացնում ենք մեր տունը, Հայաստանը։ Հազիվ այս վարչակարգը աննախադեպ աջակցություն է ցույց տալիս, կարող ենք փաստել, չէ՞, երևի չի եղել նման ավելի հարաբերություններ Միացյալ Նահանգների հետ, չի եղել երբեք Հայաստանը, չի ունեցել այսքան լավ բարի դրացիական հարաբերություններ։ Այդ էլ ես չեմ ասում, այդ ասում է մարդ, որ շատ ավելի երկար է իզնից բնակվում Միացյալ Նահանգներում, եւ ես ուղղակի ու մենք ուղղակի կոչ անենք, այս շատ զգոն է պետք լինել, այստեղ անձնական շահ չի, իդեպ ավարտին մի պատմություն պատմեմ, չդառնա այս պատմությունը, ինձ հետ է տեղի ունեցել, հետևորդներիցս մեկը, ուրեմն ինձ նամակ է գրում, ինձ անվանելով դավաճան, հիմա հարց ինչու։ Ես Ռուսաստանից կապված որպես խոսում եմ, որ Հայաստանին վտանգ է սպառում։ Եվ դե գիտեմ բոլորը, այս հրապարակային եմ խոսում։ Հետևորդը ինձ մեղադրում է դավաճանության մեջ, որովհետև ինքը 62 հեկտար տարածք ունի Ռուսաստանում։ Իրավունք ունի արդեն։ Դե պատկերացու 100 կամ 1000 հեկտար ունեցողը արդեն։ Այի, հասկանում եք, այսինքն սա։ Այսինքն իրա համար մեկ է իր հայրենիքը, իրա համար այդ 62 հեկտարն է կարևոր։ Այո, եւ չդառնանք այն դավաճանը, չդառնանք այն պատմական դավաճանները, որոնց մենք հիմա անընդհատ մեղադրում ենք, որ մեր հայրենիքը հասցրեցին այսօր։ Շնորհակալություն, Ամեն։ Ես շնորհակալ եմ։ Այսքանը սիրելիներ, կհանդիպենք վաղը, ցտեսություն։ Հաջողություն։